որ առաջադրվում եք առաջիկա ընտրությունների եւ կուսակցությունը նոր մոտեցում է ըստ էության ցուցաբերում թեկնածուների հավաքագրման հետ կապված, կխնդրեմ պարզաբանել դա ինչով է պայմանավորված եւ գումարի չափը կես միլիոն կուսակցականների դեպքում եւ 1.5 միլիոն անկուսակցականների դեպքում, ինչպես է այդ գումարը որոշվել, այդ չափը, այդ գումարը ինչ է լինելու, արդյոք այստեղ ինչ-որ կոռուպցիոն դրսևորումներ չեն կարող լինել։ Ինչ կոռուպցիոն դրսևորում։ Նախ ասեմ, որ այն ինչ որ դուք ասում եք նորություն, ոչ մի բան նորություն չի։ Այսինքն այդպես միշտ տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության դեպքում, այլ բան, որ թե ինչքանով է դա հանրային ուշադրություն գրավել, ինչքանով ոչ։ Իմիջիայլոց ուզում եմ ասել հերթական ընտրությունների պարագայում, օրինակ 2017 թվականի հերթական ընտրություններում մենք նույն սկզբունքով ենք արել, որովհետև մեր կանոնադրության համաձայն էլ մենք արտահերթ ընտրությունների դեպքում, քանի որ ժամանակացույցի խնդիր կա, ցուցակը մի քիչ արագացված ռեժիմով է ձևավորվում, իսկ հերթական ընտրությունների դեպքում ավելի, այսպես ասած, տևական պրոցեսի արդյունքում մենք փաստորեն 2026 թվականին նախորդ հերթական ընտրությունը, որին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մասնակցել է, եղել է 2017 թվականի հերթական խորհրդարանական ընտրությունները եւ մենք ամեն ինչ նույն ձևով ենք արել։ Երկրորդը, առաջադրումների վերաբերյալ թեկնածուները միշտ էլ այդ առաջադրման վճարը իրականացրել են, որովհետև մենք քարոզարշավ ենք, չէ, իրականացնելու։ Մենք պետք է նաև մեր ներդրումը ունենանք, բա ով է ֆինանսավորելու։ Իհարկե մենք դրամահավաք էլ կկազմակերպենք եւ 17-ին էլ ենք կազմակերպել, 15-ին էլ, բայց դա նաև նրա համար է, որ մենք թե որևէ մեկը եթե թեկնածություն է առաջադրում, պետք է նաև ֆինանսական ներդրում ունենա, ընդ որում պարտադիր չէ անձնական, որովհետև մեր սկզբունքը հետևյալն է, որ թեկնածու լինել նշանակում է որոշակի առաջնորդություն։ Հետևաբար յուրաքանչյուրը կարող է կանխավարկածով իր միջավայրում, եթե անձամբ ինքը այդ որոշումը չի կայացնում, իր միջավայրում դրամահավաք կազմակերպել, ընտանիքի անդամներ, ընկերներ եւ այդ ներդրումը անել։ Ինչու կուսակցականներին 500 հազար դրամ, ոչ կուսակցականներին 1 միլիոն 500 հազար դրամ, որովհետեւ կուսակցականները այս ընթացքում վճարել են անդամավճար, որպեսզի անհավասարություն չլինի, մենք հաշվարկել ենք մոտավորապես տարբերությունը, որ նույն վիճակին լինի, ներառյալ այս ընթացքում կուսակցականների վճարած անդամավճարները, որպեսզի հավասար պայմաններ լինեն։